Բարի եկոս Սելյեր Սայտոներ, մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, այս շաբաթ մեր թեման կլինի պատվաստումը, ամբողջ խնդիրը այն է, որ կորոնավիրուսի համաճարակ անկախ մեր քաղաքական վայրի վերևներից շարունակվում է Հայաստանում, շարունակվում է աշխարում, եթե դուք նայեք վիճակագրությունը, մենք օրական 25 մոտ զոհ ենք ունենում, ապրիլի 30-ի դրությամբ այս տարվա ես կարճ թվեր ասեմ, ընդհանուր առմամբ Հայաստանում կորոնավիրուսից պաշտոնապես հիվանդացել է 216,064 քաղաքացի, մենք ունենք 4,100-ից ավել մահ, որոնք մահացել են վիրուսից, և դու գիտեք, որ Հայաստանում հիմա ընթանում է պատվաստման գործընթացը, ցավոք սրտի առ այսօր պատվաստվել է 4,500 քաղաքացի, մինչդեռ մեր պոտենցիալը 10 անգամ մոտ ավելի շատ է, և մենք ասյուր կարող ենք ունենալ 40-50,000 պատվաստված մարդ, դու գիտեք, որ պոլիկլինիկաներում ձևը այդպես է, դու զանգում եք, գրանցվում եք, գնում եք և անում են, ցավոք սրտի հաճախելիությունը շատ քիչ է, չգիտես ինչու մարդիկ, ու կարելի է կռահել, մենք այսօր դա քննարկենք, թե ինչու մեր երկրում պատվաստումը ողջ թափով չի ընթանում, ներկայացնեմ մեր հյուրերին։ Առողջապահության և սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Նարեկ Զենալյան, բարեկո պարոն Զենալյան, առողջապահության նախարարի պաշտոնակատար Արնահիտ Ավանեսյան, բարեկո Տիկին Ավանեսյան, ԵՊԲՀ համաճարակականության անդյունի ավագ դասախոս Արման Բադալյան, բարեկո պարոն Բադալյան, և Հայաստանի ամերիկյան համալսարանի թրպանճան հանրային առաջապահության ֆակուլտետի դեկան Վարդուհի Պետրոսյան, բարեկո, շնորհակալություն հավելելու համար, և այսպես մենք ունենք մոտ 3500 մարդ, որ պատվաստվել է, և ինչպես նախորդ մենք զրուցում ենք, Տիկին նախարարը ասեց, մոտ 40,000 պատվաստանյութ ունենք, հերթեր չկան, հա, հաճախեր, միջդեռ թվում է, թե պետք է երեք հերթեր լինեին, որպեսզի մարդիկ գնային, արագ պատվաստվեին, հատկապես ռիսկի խմբում գտնվող մարդիկ, իսկ դրանք բժիշկ չլինելով բոլորս գիտենք, ովքեր ունեն քրոնիկ հիվանդություններ և որոշակի տարիքային շեմ։ Եվ բնական հարց է ծագում, ինչու, որտեղ ենք մենք թերացել, ինչու մեր քաղաքացիները չեն գնում պատվաստելու։ Խնդրեմ, պարոն Տիկնայք, խնդրեմ։ Շնորհակալություն, տեսեք, բավականին մեծ թափով հակապատվաստումային ալիք կա ամբողջ աշխարհում և ցավոք սրտի նաև Հայաստանում, բայց պետք է հասկանանք մի քանի հանգամանք, որ բժշկագիտության զարգացման ընթացքում պատվաստումները եղել են, պատվաստումների ստեղծումը եղել է հեղափոխական և փրկել է և շարունակում է փրկել միլիոնավոր կյանքեր։ Հաջորդը, որ պատվաստումն է միակ պայքարը համաճարակների, համավարակների դեմ։ Այն ինչ որ մենք անում ենք, դիմակների կրում, սոցիալական հեռավորություն, ախտահանում, սրանք ընդամենը օգնող միջոցներ են, բայց համաճարակը, համավարակը հաղթարելու միակ մեթոդը պետք է ընկալենք, պետք է հասկանանք, որ պատվաստումն է, այլ ընտրանք մենք չունենք։ Շատ է խոսվում կոմնակի ազդեցությունների, շահարկվում է, որևէ դեղորայք գոյություն չունի ամբողջ աշխարհում, որ չունենա որևէ կոմնակի ազդեցություն։ Ցանկացած դեղի ներդիր թերթիկը բացեք, ընդեղ գրված են կոմնակի ազդեցությունը, շարադրված են։ Եվ նույն ձևով պատվաստանյութերը, ինչպես ասում են, կոմնակի ազդեցությունները, հակացությունները չեն, այսինքն որևիցե այլ զգացողություն, որը պայմանավորվում է պատվաստում ստանալով։ Դա կլինի թուլություն, գլխապտույտ, հավանական կոմնակի ազդեցություններ, դրանք պարտադիր չեն, որ լինեն։ Ցանկացած դեղորայքը ունի և նույն էլ պատվաստանյութերը ունեն։ Իսկ այս հակապատվաստումային ալիքը, շահարկումները ավելի սրում են, ավելի ճոխացնում և մեծացնում, ուրճեցնում են այս հանգամանքը և բնականաբար բնակության մոտ օբյեկտիվորեն առաջանում են որոշակի վախեր, բայց պետք է հասկանալ, որ կորոնավիրուսը ցավոք սրտի առաջացնում է ընդհուպ մինչև մահ և բնականաբար այդ ամեն ինչի ականատեսը ցավոք սրտի մենք մինչև այսօր եղել ենք և ևս մեկ անգամ նշեմ, միակ տարբերակը պատվաստվելն է։ Տիկին Ավանեսյան,
Շնորհակալություն։ Կուզեի նշել, որ միանշանակ ճիշտ եք, որ տեմպերը պատվաստումային գործընթացի գոհացուցիչ չէ։ Կարելի շատ ցածր համարել, եթե 10%-ն է ողջ մեր պոտենցիալի օգտվել։ Կարող ենք ասել, որ ցածր է, բայց ես պիտի նշեմ, որ տեմպը իհարկե արագացել է։ Ես այսօր մարզային հանդիպման ժամանակ հաշվետվությունները դիտարկելիս, տեսեք, անցած շաբաթում կատարված ամբողջ խմբականակը պատվաստման նրանք արել են այսօր 1 օրում։ Այսինքն պետք է հստակ նաև դիտարկել տեմպի աճը, կներեք տեմպը, թե ինչպես է պատվաստումները ավելի ու ավելի լայնածավալ դառնում։ Ուստի նաև եւի ժողովրդական բանն է, կա տեսնում են, որ իրենց հարևանը կամ բարեկամը պատվաստվել է, ինքը ոչ մի խնդիր չունի։ Այո, բայց ես կուզեի նշել, որ Հայաստանի Հանրապետությունում ընդհանրապես 90-ական թվականներից սկսված իմունիզացիայի ծրագիրը շատ լավ բարեհաջող միշտ ընթացել է, եւ մենք տարիների ընթացքում շատ լավ ցուցանիշներ ունեցել։ Դա խոսում է նաև բնակչության գիտակից ճիշտ վերաբերմունքի մասին։ Մենք միշտ ապահովել ենք 90%-ից բարձր ցուցանիշ, ինչի շնորհիվ տարիներ ի վեր չունենք կարմրուկի դեպքեր, միայն ունենք մի քանի ուրեմն բերովի դեպքեր, այնինչ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, մի շատ եվրոպական երկրներում վերջին տարիներին կարմրուկի մեծ բռնկումներ էին լինում։ Ես կուզեի նաև շեշտադրել, որ այո, երբ որ այս համավարակը պատեց ամբողջ աշխարհը, այդ թվում նաև Հայաստանը, բոլորիս հույսն էր, որ պիտի պատվաստանյութ ստեղծվի հնարավորինս կարճ ժամկետում, որպեսզի հնարավոր լինի հաղթահարել այս ճգնաժամը։ Ինչպես պարոն Զենալյանը նշեց, միակ ճանապարհը համավարակը հաղթահարելու եւ այս հիվանդացության եւ մահաբերության շղթան կոտրելու պատվաստանյութն է։ Բոլոր երկրներում էլ իհարկե արկա է հակապատվաստումային պատվաստումները քաղաքական եւ այլ շահարկումների առիթ դարձնելու ուրեմն երևույթները, բայց պիտի մի բան հասկանանք, որ մարդու առողջությունը կյանքը եւ հանրային առողջապահությունը պետք է դուրս լինեն քաղաքականությունից։ Միանշանակ պետք է հավաստի եւ փաստարկված ուրեմն տեղեկատվությանը ուշադրություն դարձնել, վստահել մասնագետների խորհրդներին եւ պատվաստվել։ Չէ կարծում, որ մեր պարագայում, որովհետեւ ճիշտ եք ասում, հակապատվաստային արշավ միշտ էլ կա բոլոր երկրներում, բայց կոնկրետ այս դեպքում մենք ունենք որոշակի յուրահատկություն։ Յուրահատկություն առաջին մեխանիզմը դրված է պոլիկլինիկաներով, հա ինչը տրամաբանական է, բայց վաղուց մեր մեջից դուրս եկել այդ պոլիկլինիկա գնալու որպես առաջնային, այսպես բուժհաստատություն, այդ կուլտուրան, այդ մշակույթը։ Հա եւ շատերը զարմանում են, որ պետք է զանգեն պոլիկլինիկա, հերթագրվեն, հետո ինձ անձապ դեմք մարդ որ զանգում ասում է ոնց կարող են, ես ասում եմ քան տարեկան ես, ասում է 76, ասում դե զանգի պոլիկլինիկա գնա, ես էլ ինչու ինչ որ մեկին մի բան ասեմ։ Զարմանում եմ ոնց պոլիկլինիկա, այսինքն այդ կուլտուրան չկա պոլիկլինիկա գնալու, սա մեկ։ Երկրորդ, պոլիկլինիկաներում մեր, եթե չեմ սխալվում, մինչև վերջերս մեն մի պատվաստանյութ էր Աստրազենեկա եւ մարդիկ կարդացին, լսեցին, որ այդ կոնկրետ այդ պատվաստանյութից եղել են մահվան դեպքեր։ Եվ դրանից հետո ռացիոնալիզմը ավարտվում է, մարդը չի վերլուծում, չի կարդում, չի փորձում հասկանալ, նա լսելա, որ այս դեղից մահանում են եւ վերջ։ Խնդրեմ։ Մշակույթի մասով միանշանակ մեր առաջնային օղակին պոլիկլինիկաների եւ ամբուլատորիաների հաճախելիությունը այն բավարար մակարդակին չի, ինչ որ պետք է լինի, բայց կուզեի նշել նաեւ, որ նույն կորոնավիրուսի հիվանդության ընթացքում մենք բավական մեծ բեր դրվեց պոլիկլինիկաների եւ ամբուլատորիաների վրա, եւ նրանք իհարկե որոշ շեղումներով, բայց մեծ պատվով այդ բերը տարան եւ շատ դեպքերում ճակատագրական դեր խաղացին, որովհետև մենք ունեինք պահեր։ Մենք ունեինք պահեր, երբ որ հիվանդանոցները այլևս ի վիճակի չէին այդ հոսքը ապահովելու։ Եվ կուզեի նշել, որ իհարկե շատ դեպքերում մենք անգամ չգիտենք, որ պոլիկլինիկայում ենք կցագրված, ունենք մեր նախընտրելի բժիշկներին, այդ պատճառով էլ մենք հեշտացրել ենք process-ը։ Եվ անկախ որտեղ եք կցագրված, անկախ նրանից գիտեք ձեր պոլիկլինիկան թե ոչ, ունեք նախընտրելի վայր,
հերթագրվեք եւ պատվաստվեք ձեր նախընտրած պոլիկլինիկայում, ամբուլատորիայում եւ որեւէ այդտեղ խնդիր չկա։ Այսինքն կապ չունի դուք որ շրջանից եք, որ բացարձակ որտեղ եք գրված, հա։ Այո, այո։ Ցանկացած պոլիկլինիկա զանգահարեք եւ գնացեք։ Այո։ Հիմա երկրորդ մասին։ Տեսեք, ուրեմն մենք պատվաստանյութի ներմուծումը, գիտեք, բարդ գործ ընթաց է, որտեւ ամբողջ աշխարհում խիստ դեֆիցիտ կա պատվաստանյութերի եւ բոլոր երկրները մրցավազքի մեջ են պատվաստանյութ ձեռք բերելու առումով եւ այն որ մենք հիմա ներկայումս ունենք երկու պատվաստանյութ, առաջիկա օրերին կստանանք երրորդ պատվաստանյութը եւ շահառուների խումբը հնարավորինս ընդլայնել ենք, որովհետեւ նպատակ ենք դրել հնարավորինս մեծ թվով քաղաքացիների պատվաստել, հնարավորինս արագ կերպով ձևավորել հանրային իմունիտետի բավարար շեմը։ Ես կասեմ, որ դա շատ մեծ ձեռքբերում է եւ պետք է այս պատուհանը օգտագործել, որպեսզի հաջորդական ալիքներից խուսափեն։ Չէ, եկեք կոնկրետ խոսք ԱստրաԶենեկայի մասին։ ԱստրաԶենեկայի մասով նշեմ, որ բոլոր պատվաստանյութերը, որոնք որ արժանացել են մասնագիտական կառույցների հաստատմանը, անցել են։ Ես ասեմ մարդիկ, սովորական մարդիկ ինչ են ասում դրա մասին։ Նրանցից մարդիկ են մահացել 1 տասնյակ կամ 100 եւ հարյուրավոր երկներ արգելել են այդ պատվաստանյութը։ Ինչու ենք մենք անում։ Իհարկե դա ամբողջովին այսպես մանիպուլյացիա կամ ոչ արժանահավատ տեղեկություններ են։ Ասեմ, որ այս պահին ուրեմն օգտագործվել է ԱստրաԶենեկայի 200 միլիոն դեղաչափից ավել 200 միլիոն։ Այո, ավել ասում աշխարհում 200 միլիոն մարդ պատվաստվել է ԱստրաԶենեկայի։ Այո, գրանցվել են տասնյակ դեպքեր, որ կողմնակի ազդեցություններ են ունեցել։ Ոչ թե մահվան, այլ կողմնակի ազդեցություններ են ունեցել։ Եղել են մի քանի մահվան դեպքեր, բայց որոնց պատճառը հետևանքային կապը այս պահին էլ դեռ հստակ ապացուցված չէ։ Եվ ինչպես մենք բոլորս էլ գիտակցում ենք, բոլոր դեղամիջոցներն էլ իհարկե կարող են ունենալ կողմնակի ազդեցություններ, բայց պիտի ռիսկը գնահատել։ Հիվանդացությունը կովիդով, դրանից ծանր ընթացք ունենալը եւ մահանալու ռիսկը հարյուրավոր անգամներ ավել է, քան թե պատվաստանյութից թեթև կողմնակի ազդեցություն ունենալու։ Այստեղ ռիսկը գնահատելը շատ կարևոր հանգամանք է։ Ես հիմա դատում, դուք պատվաստվել եք քիչ նախ։ Ես պատվաստել եմ, 3 չէ առաջ օրը պատվաստվել եմ, 3-օյան թեթև մկանացավ թուլություն, բայց այսօր արդեն որևէ նշան չունեմ։ Որ պատվաստանյութը։ Պատվաստել եմ ԱստրաԶենեկայով, որպեսզի ցույց տամ, որ այն մտահոգությունները, այն գերագնահատումը, այսպեսի կողմնակի ազդեցությունների իհարկե տեղ ունեն։ Իսկ Սպուտնիկի տվյալներ ունեն քանի մարդ է աշխարհում։ Այս պահին չեմ կարող ասել աշխարհում քանի, բայց ելի միլիոնավոր դեղաչափեր օգտագործվել են եւ նմանապես Սպուտնիկ V-ն էլ ուրեմն պաշտպանում է մեզ ամբողջովին հիվանդանալուց 100%-ով, հիվանդանալուց, ծանր ընթացք ունենալուց եւ իհարկե մահվան դեպքերից։ Այսինքն ավելացնելով, որ նշեցիք հրաժարվել են երկրներ, մի պա նման խոսակցություն գնաց, բայց որից է երկիրը սպայն չի հրաժարվել։ Այսինքն չկա այդպիսի երկիր, որ հրաժարվել է։ Տարիքային խմբերի փոփոխություն որոշակի արվել է, բայց որ ամբողջությամբ հրաժարվեն այդ պատվաստանյութից, նման բան չկա։ Տիկին նախար նշեց 200 միլիոն անձ արդեն այդ պատվաստանյութով պատվաստվել է եւ նմանատիպ հոդվածներ ես հանդիպեցի նաև Մոդեռնայի հետ կապված, իրենց պատվաստանյութի, Pfizer-ի պատվաստանյութի հետ կապված, ուղղակի AstraZeneca-ի հետ կապված առաջիններ այդ գրառումները, հոդվածները հայտնվեցին, դրա համար այդպեսի արձագանք է ստացել հանրության շրջանում, բայց եզակի են այդ դեպքերը, եթե չեմ սխալվում, 200 միլիոնի մեջ մի քանի տասնյակը, ահա, որոնք հնարավոր հավանական կողմնակի ազդեցություններն են, 200 միլիոն պատասխանատու մոտարապես։ Եթե կարելի է ես ավելացնեմ այդ ռիսկերի վերաբերյալ, ուրեմն որպեսի մեր բնակչությանը հասկանալի լինի, նշեմ պարացետամոլ դեղը, որ ջեր միջեցնող եւ այս օրերին շատ հաճախ է օգտագործվում։ Պարացետամոլը ընդունելիս։ Ես գիտեմ, դուք էլի բան եք ասել, որ բնակչությունը պարացետամոլ չօգտագործի։ Չէ, ուղղակի, քանի որ իրենք ծանոթ են եւ շատ լավ կհասկանան, իրենք պարացետամոլից չեն վախենում, սակայն 10,000 ընդունումից 1 դեպքում
կարող է առաջանալ տրոմբոցիտների քանակի իջեցում, այդ տրոմբոցիտոպենիան, որը գրանցվել է երիտասարդ կանանց մոտ Աստրազենեկա ընդունելիս։ Այստեղ ռիսկը, որպեսզի մեր բնակչությունը ճիշտ պատկերացնի, ուրեմն Քեմբրիջի համալսարանի գիտնականները հաշվարկել են այդ ռիսկը, եւ 1 միլիոն դեղաչափ ընդունելուց 4 դեպքի մասին է խոսքը։ Այսինքն համեմատեք այս ռիսկերը, որպեսզի հասկանաք, ես բերեմ 10000-ից 1 եւ 200000-ից 1։ Այո, հիմա տեսեք, օրինակ, որպեսզի հասկանալի լինի այս ռիսկը, կայծակի շանթահարումից մահանալու ռիսկը նույնպես հաշվարկված է 1 միլիոն մարդուն 1 դեպք։ Այսինքն շատ ավելի մեծ է հավանականությունը, որ մարդը փողոցը հատելիս վթարի ենթարկվի, շատ մի քանի անգամ, մի քանի տասնյակ անգամ ավելի մեծ է, քան որ պատվաստման արդյունքում կունենա լուրջ կողմնակի էֆեկտ։ Այսինքն մեր բնակչությունը պետք է ճիշտ հասկանա ռիսկերը։ Կուզենամ նաև ավելացնել, որ եթե COVID-19-ով հիվանդանան, այդ հազվադեպ, շատ ծայրահեղ հազվադեպ հանդիպող կողմնակի էֆեկտի հավանականությունը մի, ասենք, 100 անգամ ավելի բարձր է լինում։ Այստեղ մենք պետք է համեմատենք համեմատելին համեմատիլիի հետ։ Դե գիտեք, մի նպություն կա միայն, Տիկին Պետրոսյան, այդ մնացած ձեզասածները դու չես ընտրում։ Այս մեկը դու գնում ես եւ ընտրում ես գիտակցաբար։ Ճիշտ եք ասում, դրա համար այստեղ մի քիչ խեղված ռիսկի ընկալում կա, որը հասկանալի է։ Մարդկանց անծանոթ է եւ այստեղ իրենք են ընտրում, բայց եկեք էսպես ասենք, ես կարծում աշխարհում չկա մի դեղ, որը չունենա, ինչպես դուք ասեցիք, հա, կողմնակի ազդեցություն։ Եվ առավել եւս հակաբիոտիկները, որ ահավոր ձևով հիմա շահագործվում են ու շատ անտեղին օգտագործվում մեր բնակչության։ Շատ լավ, այսինքն կարող ենք ասել, որ միջազգային առողջապահական կանոնների համաձայն եւ Սպուտնիկ V-ն, եւ Աստրազենեկան, եւ մնացած երկուսը, որ դուք նշեցիք, եւ Չինականը, որ կա, նրանք բոլորը անվտանգ են։ Այն աշխարհի այն զարգացած երկրների կանոնները, որ կան առողջապահության ոլորտում։ Այո, իրենցից շատ շատերը արդեն գրանցված են տարբեր երկրների այդ ուրեմն կառույցների կողմից, եւ բազմաթիվ հոդվածներ կան նույնիսկ մրցակցող երկրներում, օրինակ New York Times-ում բազմաթիվ հոդվածներ տպվել են, որոնք համեմատել են այս բոլոր պատվաստանյութերը, եւ իրենք նույնպես ընդունում են, որ այս բոլոր ընդունված պատվաստանյութերը նաև ռուսականը 100%-ով պաշտպանում են մահացությունից, կանխում են ծանր դեպքերը եւ նաեւ շատ լավ ազդում են այդ բրիտանական ենթատեսակի վրա, որը մեր երկրում նույնպես հայտնաբերվեց, որի վարակելիությունը շատ ավելի բարձր է։ Այսինքն մենք այն երկրների փորձից ելնելով, որոնք շատ մեծ քանակով պատվաստումներ են արել, տեսնում ենք, որ այդտեղ թվերը կտրուկ իջնում են, եւ մահացության, եւ նոր դեպքերի թվերը, եւ Մեծ Բրիտանիայում, եւ Իսրայելի օրինակով մեր բնակչությունը կարող է համոզվել, որ պատվաստումները լուրջ լուծում են բերում այս իրավիճակին, եւ հնարավորություն է ստեղծում վերադառնալու մեր ցանկացած նորմալ կյանքին։ Պարոն Բադալյան, խնդրեմ։ Ես փորձեմ տարբեր ֆորմատներով հանդրադառնալ, որովհետև գալիս ենք նորից այն եզրակացության, որ կանխարգելիչ գործընթաց մարդուս պահանջում ավելի կամային հատկություն, որ ընտրում ես, որովհետև ինչի ընտրես, օրինակ բուժականը տենց չի, որովհետև բուժականը ու ճարայթյալ ես դիմում, ցավը քեզ ստիպում է դիմել, դե օրայքի կապ չունի, դա ինչ դեորայքա, ինչ արժի, գեղցաթե չէ, վերջ, գնում ես ու վերջ։ Ստեղ տենց չի, ստեղ կարծես թե առողջ ես գնամ, պատվաստվեմ, ինչ որ ռիսկեր կան, բան սենց, արդեն կամային հատկություն է պահանջում, դա մենտալիտետ է պահանջում, ու դա միշտ դարից վեր պրոբլեմ է եղել, սկսած 1790-ես թվականից, երբ որ ջեներալը ստեղծեց այդ պատվաստանյութը ծաղկի դեմ բնական։ Ու այդ խնդիրը միշտ կար։
Բայց քանի որ թե խորհրդային ժամանակահատվածում, թե 94 թվականից ինչպես նշվեց է, որ ծրագիրը ներդրվեց այդ EPI, այսպես ասած, եւ մեզ մոտ սկսվեց արել պատվաստումը, քանի որ չկար համացանց, չկար ապատեգեկատություն, գործընթացը արվում է, ուրեմն բոլոր մեր հաջողությունները պոլիոմելիտի դիպտերի միանշանակ նաեւ քաղաքական աստառը չկար, բացարձակապես, եւ այդ բոլոր այդ ընթացքում մենք ունեցանք բազմաթիվ բոլոր այդ դիպտերիա փայտացում կապ, չգիտեմ, կապույտած նույն Այսինքն մեր ժողովուրդը բազում հիվանդությունը հաղթարել է պատվաստումով։ Այո, բայց այս գործընթացը սկսվեց 17 թվականից, երբ որ պապիլոմավիրուսային վարակի դեմ ներդրվեց պատվաստանյութ եւ սկսեց այդ ապատեգեկատության այդ շարժը, եւ ասեմ ձեզ, եւ ինչ ստացանք, ոչ մի բան, մարդիկ նույնպես կանեք շարունակում են էլի հիվանդանալ նույն արգանդի վզիկի քաղցկեղով, ընդգրկվածությունը այդպես բարձր չի, այսինքն մեծ հաշվով ոչ մի գիտական, ոչ մի ապացույց, բացարձակապես թե աշխարհում, թե առավելևս մեզ մոտ ոչ մի արդյունքի նրանք չհասան, բայց ընդգրկվածությունը ամեն դեպքում իջավ եւ իջած է եւ մարդիկ շարունակում են հիվանդանալ այդ մահացու հիվանդությամբ։ Նույնը ստեղ է։ Հիմա տեսեք, որոշակի էլի թվերից խոսենք, հենց ապրիլի 23-ին, որովհետեւ նման խնդիրներ, ոնց որ AstraZeneca-ի հետ էր կապված նաեւ նույն այդ վիրուսային ադենովիրուսային հիմքով այդ պատվաստանյութի Johnson-ի հետ կապված նաև Միացյալ Նահանգներում եղավ 15 դեպքեր, ընդեղ գրանցվեցին 7-2 միլիոն պատվաստումներից, եւ ընդեղ նույնպես էլ իրանք, երբ որ ապրիլի 23-ին իրենց իմունական խարգերման խորհրդատվական այդ հանձնաժողովը, որ նայեց հարցը, իրանք շատ հստակ գնահատեցին, որ միանշանակ ռիսկերը հիվանդանալուց է մահանալուց ավելի շատ է, քան պատվաստանյութից։ Եմ հետաքրի վելույթություններ, այդ Սարա Օլիվերը ներկայացրեց իրենց, տեսեք, 6 ամսվա կտրվածքով, եթե մոտ 50% ընդգրկվածություն լինի պատվաստումներում, կոնկրետ հենց այդ վակցինայի հետ կապված, կանխարգելվում է 3900-ից մինչև 9400 հոսպիտալիզացիա, 920-ից 2200 ինտենսիվ թերապիայի բաժանմունք ընդունվելու հավանականություն եւ 580-ից 1400 մահեր։ Դրա դիմաց ունենում ենք մոտ 26 տրոմբոզ եւ տրոմբոցիտոպենիայի սինդրոմ, որը որ կարակապված ենի դրա հետ։ Նու բնականաս տեղից միգուցե 30-20% մահաբերությամբ ավարտվի, բայց տեսեք ինչ հսկա թիվ, անհամեմատելի թիվ, մենք 30-ից 50 անգամ ավելի օգտակարություն կա, քան ուրեմն դրա վտանգները։ Կամ այլ վիճակագրություն տեսնենք, նույն, եթե մենք ասում ենք 250,000-ից 1-ի մոտ, կամ նայես տարիքային խումբ 100,000-ից 1-ի մոտ կարող է այդ խնդիրը լինի, հա, տարիքային խմբից ելնելով, մենք հստակ տեսնում ենք 100,000 մեզ մոտ այսօր 2% է մաթսյան 10%-ը, հա, մեր հանրապետությունում, եթե դրան նաև գումարենք այն այլերն էլ ընդունենք, հա, այլ ավելի ասենք բարձրանա, այսինքն 100,000-ից մոտ 2,000-ից ավելը, այսպես թե այնպես ստացվում է ցավոքսերտի մահանալու են, իսկ 100,000-ից մեզ մոտ տեսեք ինչ էս նույն AstraZeneca-ի հետ կապված 1 կամ 2 դեպ կարող է լինի, անհամեմատ տեսնում եք անգամ 1000 անգամ տարբերելու բան չի, նույնիսկ հայմատելու բան չի, հայմատելու չի միանշանակ, ու մեծ հաշվով այս թվերը, նույն խնդիրները, որ մենք տեսնում ենք կապված այս հավանականությունից, իրենք գրեթե մոտենում են մեր մնացած պատվաստանյութերի հավանականության հետ, դուես այստեղ բացարձակ անհամեմատ է, պատվաստանյութերը ունեն այս տոկոսանյութիան, չկա դեպք այս հավանական պրեպարատ, որը սկսած դեորակից վերջացած պատվաստանյութը, որ ինքը չունենա, բայց միշտ պատվաստանյութ ինքը ներքևից էր սկսում, հա, ամենակիչ հավանականը, բայց նորից եմ ասում, թե էլի մենք միշտ նույն յուրաքանչյուր դեորակը, նի պարացետամոլ, կնի գեպարինը, որը խնդիրներ կարա լինի տարբեր բոլորից, բայց նրանք հանուն բուժական են, նորից եմ ասում, այստեղ այլ մենտալիտետը պանջու, ոչ մեկ չի խորանում դրա մեջ, ցավում է, գնում ես ճարայթը, այստեղ կանխարգելի չէ, այստեղ ավելի այլ մենտալիտետը պետք, այստեղ արդեն սկսում են խորանալ, այստեղ, բայց մեծ հաշվով խորանալու բացարձակ քննի չի, ինչ ենք ժամկետների մեջ խորանում, ինչ պատվաստանյութը, վերջ, եթե որոշվել է գիտական աշխարհը, ոչ թե պետությունը, այ գիտությունն է դա որոշ, դա պետությունը չի որոշի, ուրեմն պետք է գնալ եւ առանց մարանալ, թե դոկտոր Բադալյանի ասածը, ուրեմն տեսեք, բացի այն, որ մահերն են կանխարգելվում, մահերը շատ տեսանելի են, բայց այս հիվանդության դեպքում կան երկարաժամկետ հետևանքներ, ցավոք սրտի։ Ես կներեք, ես մարդիկ գիտեմ, որոնք մոտ կես տարի չէին կարողանում քայլել։ Այո։ Ներվային համակարգն է շատ դուրս դուրս։ Այո, այո։ Ներթային համակարգի լուրջ խնդիրներ կարող են առաջանալ հիվանդացածների 1/3-ի մոտ, իսկ ավելի ծանր դեպքերի ուղիղ կեսի մոտ կարող են ներթային խանգարումների հիմք հանդիսանալ։ Դա կարող է լինել դեպրեսիաների տեսքով կամ ինչ որ ցավերի տեսքով, ցավոք սրտի նաև գրանցվում են ինքնասպանության դեպքեր։ Ես խնդրում եմ մեր բնակչությանը, որ հասկանան, դա ոչ թե մարդը ինչ որ խանգարում ուներ, այդ պատճառով դիմում է ինքնասպանության,
Սա կապված է այս հիվանդության հետ, քանի որ այս հիվանդությունը ախտահարում է ուղեղի բջիջները, նաև, եւ եթե սուր ֆսիխոզը տեղի ունենում, ուրեմն մարդը նաև կարող է դիմել այդ քայլին, քանի որ իր ուղեղը հիվանդանում է։ Այսինքն մենք պետք է նաև այս հետևանքները հաշվի առնենք, երբ որ ռիսկերի գնահատում ենք կատարում։ Այդ անտեսանելի ռիսկերի։ Եվ վերադառնալով միանշանակ ես համաձայնեմ, եթե այս պահին մենք շրջենք մեր COVID կենտրոններով եւ հարցնենք այնտեղ պարկած պացիենտներին, ովքեր օրեկան ընդունում են մի բուրդեղ, շնչում են ապարատից, ծանր ընթացքով անցնում են, արդյոք նրանք մի շանս բաց կթողեին պատվաստված լինելու եւ այդ օրը չընկնելու, ես կարծում եմ, որ պատասխանը միանշանակ այոն կլինի։ Ես տենց ընկեր ունեմ, եթե անկեղծ ասեմ, որը հիվանդացել էր, բուժվեց շատ ծանր, եւ եթե հիմա նրա մոտ պատվաստանյութի մասին ինչ-որ բան են ասում, չգիտեմ ոնց կարա ավարտվի այդ խոսակցությունը։ Այնուամենայնիվ, մեր գերխնդիրը որն է, ինչպես անել, որ մարդիկ գնան պոլիկլինիկաներ։ Ես ճիշտ եմ հասկանում, որ այսօր մեր պոլիկլինիկաներում կա և Սպուտնիկ V և AstraZeneca։ Այո, մեր գերխնդիրն է հնարավորինս հեշտացնել պրոցեսը պատվաստվելու։ Դա հնարավորինս մոտեցնել քաղաքացիներին, բոլոր պոլիկլինիկաներում եւ ամբուլատորիաներին այս պահին արկա է եւ Սպուտնիկ V եւ AstraZeneca, հաջորդ շաբաթվանից կլինի նաեւ չինական Sinovac պատվաստանյութը։ Բացի դրանից մենք, ինչպես ասացի, հանել ենք կանոնները կցագրման, կլինեն նաև մոբիլ շարժական խմբեր, որոնք որ տեղակայված կլինեն բավական բանուկ տեղերում, քաղաքում, կլինեն նաև Գյումրիում, Վանաձորում, որպեսզի քաղաքացիները, այսպես անգամ այդ այցելության վրա ժամանակ չկորցնեն։ Եվ դա, ինչպես մենք տեսնում ենք, ողջ աշխարհը այդ ճանապարհով է գնում, քանի որ կա մի գեր նպատակ այս համավարակը հաղթահարել, որովհետև տարին բոլորեց, եւ մենք հասկանում ենք, որ չենք կարող տարիներով դիմակ կրել, տարիներով իզոլացված լինել, եւ նորից պիտի շեշտադրեմ, որ եթե մենք այս պատուհանը ճիշտ կերպով չօգտագործենք, նաեւ իզոլացման վտանգի առաջ ենք կանգնում։ Ուշ չի այն օրը, որ ինչպես հիմա թեստավորման միայն պատասխանով կարող ես ճամփորդել, կկարողանաս ճամփորդել, եթե պատվաստված ես, ունես հավաստումը, այդ կանաչ անձնագիրը, որ պատվաստված ես։ Ես այսպես կուզենայի մենք անենք, տիկի նախարարի, պատկերացրեք ձեր մոտ, ձեր դիմաց նստած է մարդ, որը տվայտվում է, գնա թե չգնա, ալարում է, վախենում է ավելի շատ, կասկածում է, այդպիսի մարդ է ձեր առաջ նստած, խնդրեմ, ինչպես դուք խոսեք նրա հետ, ինչա պետ նրան ասել։ Միանշանակ վախերը երբեմն իրացիոնալ են, դրա համար իմ հորդորն է, որ միանշանակ լսել ճիշտ մարդկանց, բժիշկներին, մասնագետներին, երբ որ մենք հիվանդ ենք, լսում ենք մասնագետներին, երբ որ մի բանի կարիք ունենք, դիմում ենք տվյալ կարիքի մասնագետներին, խնդրում եմ չհետևել ոչ մասնագետների եւ խուճապ տարածող ասում են նախադասություններին, լսեք մասնագետներին, դիտարկեք միայն փաստերը, դիտարկեք ռիսկը, ճիշտ գնահատեք ռիսկը, վստահեք մասնագետներին, որոնք որ որոշում են կայացրել թույլատրելու այդ պատվաստանյութերը, դրանք բավական բարդ գործընթաց է անցել, եւ բոլոր այդ որակի անվտանգության բոլոր էտապները խիստ հսկողության ներքո իրագործվել են, եւ ի վերջո ցուցաբերել գիտակից եւ պատասխանատու մոտեցում, որտեւ պատվաստվելով մենք պաշտպանում ենք ինչպես մեզ, այնպես էլ մեր հարազատներին։ Տեսեք, ցավոք սրտի այս ալիքի ընթացքում մենք նաև դիտարկում ենք հիվանդացության ծանրության աճ, եւ հղիների շրջանում ունենք դեպքեր, որ բավական այսպես ծանրացած վիճակով։ Դրանք նոր շտամերով են պայմանավորված։ Բարդ է ասել, այո, կա նման տեսակետ, որ նոր շտամերով են պայմանավորված։ Եթե չեմ ասում, բրիտանական շտամ, իսկ հնդկականը կա թե ոչ։
Այս պահին մենք չունենք ուրեմն այսպես հայտնաբերված հնդկական շտամ Հայաստանում, բայց անգլիականը ունենք, սեկվենավորել ենք եւ հաստատել ենք։ Անկախ բոլոր պարագաներից պետք է հստակ գիտակցել, որ հիվանդացությունը ծանր ընթացք է ունենում եւ եթե օրինակ հղիների ընտանիքի անդամները բոլորը պատվաստված լինեն, մենք նրան կպաշտպանենք նաեւ այդ հիվանդանալու եւ անցանկալի հետևանքներից։ Այս դրա համար իմ նաեւ այսպես հորդորն է առանձնակի ուշադրություն սևեռել ռիսկի խմբերի քաղաքացիների, նաեւ ընտանիքի անդամներին, քանի որ կա հնարավորությունը։ Ուրեմն պիտի բոլորը պատվաստվեն, որպեսզի հնարավորինս այդ վարակի շղթան, տարածելիության շղթան կտրվի։ Վստահ եմ, որ այս մեր քննարկումը ևս իր դրական ազդեցությունը կունենա պատվաստվել ցանկացողների քանակի աճի հետ կապված։ Նաև պատվաստվածների օրինակով վստահ եմ, որ պատվաստողների քանակությունը աճի տեմպը եւ երկրաչափական պրոպորցիայով դա կաճի, որտեվ ձեր նշած տեսնում են, հարևանը արդեն պատվաստվեց, խնդիր չունի, բարեկամը պատվաստվեց, այսինքն նախարարը պատվաստվեց, այո, այդ վախերը հաղթահարելի կլինեն, քանի որ մարդը չի ուզում առաջինը լինել եւ այդ փորձը անկախ իրենից ուզում է տեսնել այլի վրա, եւ կարծում եմ սրա արդյունքում մենք մինչեւ տարվա վերջ կունենանք բավականին բարձր ցուցանիշներ։ Եվ մեկ հարցի եմ ուզում անդրադառնալ, որը ևս հուզում է մեր հանրությանը, արդյոք ովքեր որ հիվանդացել եւ լավացել են, պետք է պատրաստվեն, սա ևս բավականին պատվաստում անցնեն, այո, քանի որ հայտնի չէ, թե վարակված լավացածների մոտ։ Ես այսպիսի օրինակ միտք եմ լսել, որ իմ ընկերներից մեկն ասում էր, ես վարակվել եմ, հետեւաբար հակամարմիններ ես 6 ամիս ունեմ, 6 ամիսը թող անցնի, նոր կպատվաստվեմ։ Տեսեք, չկա որևիցե հավաստի վիճակագրություն, թե ինչքան է մնում հակամարմինները օրգանիզմում։ Մեկի մոտ կարող 1 ամիս մնալ, մյուսի մոտ 2 ամիս, 6 ամիս, այո, դա պետք է վիճակական հետազոտություն արվի եւ հավաստի տվյալներ, քանի որ նման հետազոտություններ չկան, դրա համար բնականաբար կապ չունի։ Ցանկալի է, որ ովքեր որ լավացել են, նույնպես պատվաստվեն, որտեղ կարող է կրկնակի վարակի դեպքեր լինեն, թեև եզակի են ամբողջ աշխարհում շատ մոտավորապես 70 դեպք կա կրկնավարակելիության, բայց եւ այնպես դա կարող է լի տեղի ունենալ եւ բնականաբար ովքեր որ վարակվել եւ լավացել են, եւս ցանկալի կլինի, որպեսզի պատվաստվեն։ Եվ հետո այս իզոլացվածությունը նաեւ տնտեսական էֆեկտ է ունենալու երկրի համար բացական առումով։ Պարոն Բադալյան, ես մի փոքր հավելեմ այդ մշակույթի հետ կապված, ու առիթից օգտվելով ասեմ ես հետեւյալը, որ նորից թե խորհրդային ժամանակներից, թե 90-ականներից հիմնական բերը պատվաստումային գործընթացի դրված է եղել պոլիկլինիկական ծառայության վրա, ամբուլատորիաներ, պոլիկլինիկա եւ ծննդատուն որոշ պատվաստումների։ Այսինքն մենք միշտ անգամ ու այս վերջերս կարծես թե տենդենս է կա, որտեղ սկզբում խնդրահարույց էր հոսպիտալային օրինակ օղակը չպետք է օրինակ որոշումներ կայացնի պատվաստանյութերի, չգիտեմ, ցուցումների, հակացուցումների, դա ամբողջությամբ դրված է պոլիկլինիկական օղակի վրա, որտեղ իրենք են անդ մեջ անցնում դասընթացներ, վերապատրաստում, ավելի հմտացած են այդ հարցի մեջ, դրա համար այս մասը պոլիկլինիկական օղակի շատ կարևոր է։ Այս պատվաստանյութը կնի ուրիշ պատվաստանյութեր, հիմնական բերը այդ օղակի վրա է դրված, եւ դրա համար անգամ եթե կուլտուրա կա, թե չկա, միևնույն է, պատվաստանյութերի հետ կապված հիմնական բերը պոլիկլինիկական օղակի վրա է դրված եւ իրենք են մասնագիտացած։ Նաև ասեմ, որ պոլիկլինիկաները ամենահասանելի բուժհաստատություններն են, այսինքն հասանելիությունը այստեղ շատ կարևոր է։ Ուզում եմ նաև մեր բնակչությանը շեշտադրեմ, որ արդեն հետազոտություններ կան, որոնք ցույց են տալիս, որ նույնիսկ առաջին դոզան պատվաստման ընդունելուց հետո ոչ անմիջապես, պետք չի հանել դիմակներ եւ մտածել, որ չեք վարակվի։ Մոտ 3 շաբաթ հետո նոր ինքը սկսում է իմունիտետը առաջացնել, բայց արդեն հայտնի է, որ 3 շաբաթ հետո, առաջին դոզայից հետո, օրինակ վարակի տարածելիությունը AstraZeneca-ի դեպքում 60%-ով իջնում է։ Այսինքն դուք այլևս չեք տարածում եւ ձեր դիմացինը ավելի խիստ նվազում է հավանականությունը, որ ձեզ կվարակի։ Այդ պատճառով խնդրում եմ սրան ուշադրություն դարձնել, եւ նաեւ տարիքը երբ որ մեծանում է, կողնակի էֆեկտ ունենալու հավանականությունը բոլոր պատվաստանյութերի իջնում է։ Ընդհակառակը,
Այսինքն ինչքան տարիքը բարձրանում է, այնքան հավանականությունը շատ-շատ փոքր է, որ դուք նույնիսկ ցավ կունենաք, կամ եթե նույնիսկ ցավ կամ սրտխառնոց լինի, դրանք 3 օրվա մեջ ուղակի անհետանալու են, այնպես որ մի անհանգստացեք, եւ ասեմ ավելին, որ ելի հետազոտությունները ցույց են տալիս, որ օրինակ AstraZeneca-ն 65 եւ ավելի բարձր տարիքի մարդկանց մոտ իր արդյունավետությունը շատ ավելի մեծ է, եւ արդեն 33-րդ օրը առաջին դոզայից հետո 100% պաշտպանվածություն է առաջացնում ծանր դեպքերի եւ մահացությունների առումով։ Այսինքն ի նկատի ունեցեք, դրա համար է տարիքային շեմ նաեւ տարբեր վակցինաների համար։ Այո, այս պահին դրա համար էլ նկատի ունենալով մասնագետների խորհուրդը նման ուրեմն տարանջատում են կարել։ Իհարկե, հնդացած նաև պատվաստանյութի ներկրման տեմպերին մենք նորից անընդհատ շատ ճկուն կերպով փոփոխում ենք մեր քաղաքականությունը։ Նորից կրկնեմ, մեր նպատակն է հնարավորինս լայն շերտերին հասանելի դարձնել պատվաստանյութը եւ ապահովել հանրային իմունիտետի այլի գանք զրոյից, խնդրում եմ բացատրեք, որ տարիքի կամ ինչ խնդիրների ում է հասնում պատվաստանյութ այսօր, ովքերն են կատեգորիաները, որոնք մտնում են պատվաստվելու այդ կանաչ լույսի տակ։ Ուրեմն այսպես, ռիսկի խմբերը, որոնք որ սահմանվել են, նշեմ, դրանք են բուժ աշխատողները, սոցիալական հաստատությունների, փակ հաստատությունների, շահառուները եւ աշխատակիցները, քրոնիկ հիվանդությունով տարապող անձինք եւ 65 տարին ավել քաղաքացիները։ Բայց գնայեք, այստեղ մի հարց, փակ հաստատություն, այսինքն եթե ես աշխատում եմ փակ հաստատությունում, դա բավարար է, որ գամ եւ այո, պատվաստվեմ։ Այո, որովհետև այնտեղ երբ որ վարակը հանկարծ մուտք է գործում, շատ արագ կերպով է շրջանառվում եւ հանրային այսպես վտանգավորությունը շատ ավելի մեծ է։ Մենք տեսանք ցավոք սրտի Եվրոպայում շատ խնամքի կենտրոններում ինչպիսի արագությամբ տարածվեց եւ ինչքան մահաբերության դեպքեր եղան, այդ պատճառով նրանք եւս ռիսկի խումբ են հանդիսանում։ Ուրեմն սրանք այն ռիսկի խմբերն են, որոնք որ նախատեսված են, բայց մենք փոփոխեցինք ուրեմն հասանելիությունը եւ կամավորության սկզբունքով 18 տարեկանից բարձր, եթե անձը դիմում է, ապա նրան հասանելի է այս պահին AstraZeneca արտադրության ուրեմն պատվաստանյութը, հաջորդ շաբաթվանից հասանելի կլինի նաեւ չինական պատվաստանյութը։ Իսկ ճիշտ է, չինականը բավական որակով է, որովհետեւ այնտեղ հարյուրավոր միլիոններով Եկեք նորից վերադառնանք այն մտքին, որ բոլոր հաստատված պատվաստանյութերը բավարար որակով են, արդյունավետ են ու անվտանգ են։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունում ինչ պատվաստանյութ որ ներկրվի, վստահ եղեք, որ անցնում է խստագույնս, այսպես վերահսկողություն, թե ինչ փուլով է անցել, որտեղ է գրանցվել։ Մենք ունենք մասնագիտական խորհուրդ, որը մանրամասն դիտարկում է առկա բոլոր տվյալները պատվաստանյութի վերաբերյալ, եւ միայն մասնագիտական խորհրդի հավանության արժանանալու դեպքում է, որ որոշում է կայացնում տվյալ պատվաստանյութը ձեռք բերել, թե ոչ։ Այսինքն փաստացի 18 տարեկան մնացած Հայաստանի Հանրապետության քաղաքացին կարող է զանգահարել, գնալ որևէ պոլիկլինիկա եւ ասել, խնդրում եմ ինձ։ Այո։ Նրանք կհերթագրեն եւ կսնսկեն։ Այո, զանգահարելու դեպքում նրանք կհերթագրեն, ժամ կնշանակեն, որպեսզի չսպասի, կմոտենա, կպատվաստվի եւ այնուհետեւ զերծ կլինի։ Բայց մենք ունենք այդքան չափաբաժին։ Մենք ունենք բավարար չափաբաժին։ Եթե վառ այս հաղորդումից հետո մարդիկ մասսայական գան պոլիկլինիկաներ, մենք ուրախ կլինենք, մենք բոլոր ջանքերը գործադրում ենք, որպեսզի ապահովենք պատվաստանյութի ներկրումը Հայաստանում, որևէ մտավախություն այս մասով չպետք է ունենալ եւ պետք է ակտիվորեն ընդգրկվել պատվաստման գործընթացին։ Եվ մի հարց էլ, Հայաստանում շատ են բնակվում մարդիկ, որոնք Հայաստանի քաղաքացի չեն, կամ հայլազգեն, կամ հենց հայ են, նրանք ինչպես կարող են գալ եւ պատվաստվել։ Մենք հասանելի ենք դարձել նաեւ նրանց համար պատվաստանյութը։ Ինչու՞, որովհետեւ COVID-ը հանրային վտանգավոր հիվանդություն է եւ ինչպես նրանց համար հասանելի էր բուժումը, բուժօգնությունը, այնպես էլ հասանելի կլինի պատվաստանյութը։
անկախ նրանից քաղաքացի է թե չէ, միևնույն է վարակելու եւ վարակվելու հավանականությունը նույնն է եւ մեր քաղաքականությունը այսպեսի նույն ձեւով սկզբունք է ունենալու։ Զանգում են նույն սկզբունքով։ Պոլիտիկան եւ ասում են, ես բնակվում եմ Հայաստանում, Հայաստանի քաղաքացի չեմ, բայց ուզում եմ գամ։ Այո։ Շատ լավ, հուսանք, որ մենք կօգնենք, որպեսի մեր քաղաքացիները ավելի գիտակից լինեն։ Իսկ պոլիկլինիկայում կոնսուլտացիա անում են, այ մարդը վախերով զանգում է այնտեղ։ Այո, անում են բժշկի միանշանակ, անում են պոլիկլինիկայի բժիշկները, ես կարող եմ ասել, իսկապես շատ մեծ աշխատանք են կատարում, եւ տեղեկատվական, եւ բացատրական, եւ ես կուզեի, որ մենք ծափահարենք, շնորհակալություն հայտնենք մեր առաջնային օղակի բժիշկներին։ Բայց մեր կայքում տեղադրված է նաև թեժգծի համար, որով դուք կարող եք զանգահարել եւ ձեր բոլոր հարցերին կփորձենք սպառիչ պատասխան տալ։ Պարոն Զիներյան, ազգային ժողովը արդեն պատվաստվելու ասում եք, պատվաստվել է։ Դեռ ոչ, բայց արդեն ազգային ժողովում այդ գործընթացը կազմակերպվում է, կարծում եմ եկող շաբաթ պատվաստումները կանցնենք։ Ցանկացողները իհարկե, բայց այո, մեծ ֆրակցիաներով, որ ֆրակցիային Վարակը ֆրակցիա, չի ճանաչում, վարակը քաղաքական ուժ, չի ճանաչում։ Աստրազենեկա, չկա այդպիսի բան։ Դուք պապա, ինձ հետ եք, դուք պատվաստվել եք։ Ես դեռ ոչ, մոտ երկու շաբաթից։ Հենց վաղը մի փոքր միջամտությամբ ենթարկվում, մոտ մի 10 օր դեղորայք, հետո անպայման միանշանակ գնալու եմ պատվաստվելու։ Ես կներեք, ես պլանավորում եմ վաղը պատվաստվել Աստրազենեկայով։ Դուք ազգային ժողովի հետ։ Այո, եկող շաբաթ ազգային ժողովում ես կազմակերպի կարծում դա։ Ոնց լավ կլինի, ինձ թվում է իշխանությունը պետք է անդիմադիրները պատվաստեն, իսկ եւ հակառակը ինչները դի պատվաստեն, այդ ասեցի։ Եթե կարելի է մի բան էլ հավելեմ, մենք միշտ ֆիքս ենք այն, որ այսօր աննախադեպ պատվաստում են կամպանիա աշխարհում ընթանում, օրական մոտ 20 միլիոն տեղաչափ է արվում, միլիարդից ավել, միլիարդ 100 միլիոն արդեն արվել է, եւ բնականաբար բոլորի դա ուշադրության կենտրոնում, եւ բնականաբար այդ աննախադեպ կամպանիայի ընթացքում կարող են լինել տարբեր նման խնդիրներ, եւ հակառակը պետք է նաեւ այնպես դիտարկենք եւ վստահենք, որ այդ համակարգերը, որոնք հետ պատվաստում են շրջանում, բացահայտում են այդ հազվադեպ դեպքեր, այնքան զգայուն են ու հստակ աշխարհում աշխատում, բարձր, որ ուշադրության կենտրոնում է։ Սա է, ու պետք է ֆիլտրենք այդ, ճիշտ ընկալենք ու շարժենք առաջ։ Սիրելի հյուրատներ, մեր հյուրերը մանրամասն բացատրեցին, թե ինչպես կարելի է գնալ եւ պատվաստվել, մանրամասն բացատրեցին, թե ինչ է իրենից ներկայացնում այդ պատվաստանյութը, բացատրեցին նրանց անվտանգությունը, նրանց ռիսկայնությունը, ինչպես նաև տիկին նախարարը իր օրինակով ասաց, որ 3, հա, 3 չի, առաջ օրը Աստրազենեկայով պատվաստվել է, եւ որևէ ոչ, հա, ես հավելում, որ ես նույնպես պատվաստվել եմ եւ որևէ բան չկա։ Միայն թվերը ես ասեմ կրկին, որ Հայաստանում այսօր պատվաստվել է այս ժամանակ ընթացքում 3500 մարդ, մոտ ինչ չէ, բավական քիչ է, իսկ պետությունը հիմա աստեյության ապահովում է բոլորի պատվաստումը, ինչպես ասեց տիկին նախարարը, եւ դուք բոլորդ կարող եք գնալ ցանկացած պոլիկլինիկա եւ պատվաստել։ Հիշեք, որ մենք ունենք 4100-ից ավել մահ, և եկեք գոնե կանխենք մեր գիտակից գործողություններով, կանխենք այս շղթան եւ վերջիվերջո գրողիտոց ուղարկենք այս հիվանդությունը։ Շնորհակալություն եմ հայտնում բոլորիդ, մենք կհանդիպենք ստեղությամբ։